Ճաճերս քո հետ ավելի շատ է շփվում, քան իմ հետ։ Քո պատճառով ընկերուս կորցրել եմ։ Դե լավ, այսօր երեկոյան կհանդիպենք։ Չեք կարա։ Ինչի՞։ Դե ուրիշ պլաններ ունենք։ Լինան երազանքների ցուցակունի։ Լևոնն էլ օգնում է դրանք իրականացնել։ Ինչ ես խոսում։ Բա քեզ ի՞նչ ա թվում այդ ամեն օր, ի՞նչ են պլանավորում ու են գնում։ Միկոյանը որ այստեղ լիներ, հիմա կարող ենք այս հարցը կարգավորել։ Վերջի շրջանը բոլոր մեր պլանավորած ժամկետները խախտվում են։ Ես արդեն որոշումը կայացրել եմ այդ հարցի վերաբերյալ։ Ոչնչով չեմ կարող օգնել։ Կարաս։ Կարաս ընկերուդ մի հատ բան ասես։ Ինչ։ Որ ինքը այսօր կա, վաղը չկա։ Ճիշտ է, ես չի մտնում քո երազանքների ցուցակի մեջ, բայց կարելի է չէ՞ մի բան անել այդ ցուցակից դուրս։ Հա։ Կինո եք նայելու։ Հհհ։